Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, որ Թուրքիան պատրաստ է Սիրիայում իր տիրապետության ներքո գտնվող բոլոր շրջանները վերադարձնել Դամասկոսին։ Այս մասին ավելի մանրամասն այժմ կքննարկեմ իմ գործընկեր Սաքո Արեանի հետ։ Ողջույն, Սաքո, շատ անսպասելի հայտարարություն թուրքական կողմից։ Ինչպես ենք մեկնաբանում այս հայտարարությունը, հաշվի առնելով, որ երկու երկրները մեղմ ասած բարեկամաբար չեն տրամադրված միմյանց նկատմամբ։ Եթե արագ բնութագրումը փորձեմ տալ, պիտի ասեմ, գենացները կկախծրանան Անկարայի և Դամասկոսի միջև։ Նա հիշեցնեմ մեր ակնթիռներում, որ օրեր առաջ Մոսկվայի մեջ պաշտպանության նախարարի մագարտակով երագոմ հանդիպում տեղի ունեցավ, անշուշտ ռուսական կողմի օրհնությամբ։ Մի քանի գդրվածքներ կան, բայց այս թեմային առընթեր, սակայն ամենակարևորը այն է, որ Ռուսաստան թերանալով իր բարդավորություններում մեջ Սուրիո բարակային, գպործե այսպես խաղաղության նոր շունչ մբերել և երաչապ ձևով ինչ-որ նոր վիճակ մստեղծել, անշուշտ այսօր Չավուշօղլուի այս հայտարարությունը կքաղցրացնե վիճակը, այն իմաստով, որ ինչպես նախագահ Էրդողան հայտարարած էր դեմպեր 15-ին, որ հաջորդ հանդիպումը ԱԳՆ մագարտակի պիտի լինի, այսինքն Ֆայսալ Մկդադ և Մևլութ Չավուշօղլու որմե յետք չի պատճառվիր, որ նախագահներ Էրդողան և Ասադ իրար ձեր կսեղմեն։ Այս բոլորը ջրայր կգադարվին այն բաղուն, երբ պաշտոնական Դամասկոսը կշարունակի մնալ լուր և Սուրիո վերլուծապաններում մեծ մասը կարծես ինչ որտեղ հասկացած են, որ այս հարաբերությունը պետք է սրբակրվի, որովհետև ոչ միայն Սուրիա, նաև Թուրքիա Սուրիո պետք ունի կապված, ինչպես քիչ առաջ լրահոսի մեջ գնաց, առաջիկա ընդրություններուն։ Դե ինչ պիտի դա, իրապես ինչ պիտի դա Թուրքիա Սուրիո հստակ չէ, սակայն այս բոլորը գտանին մեկ դեղ, որ Սուրիո մեջ ամերիկյան խաղի նվազեցում գրնալ և այդ մեկը գրնա նույնիսկ Արինովը լալ, թիրախը դառնան քյուրդերը և այդ ադոր համար շատ սուղ վճարեն և չի պատճառվիր, որովհետև երաչափ հարաբերությունը և կետնի վրա ուժերու բալանսավորումը ցույց կտա, որ գլխավոր խաղացողները այսօր Ռուսաստանի կողքի Թուրքիան է։ Անշուշտ Իրան նաև հերու չէ այս զարգացումներին և անանգիստ է, սակայն չարդ այդ էր, կարծես թե Իրանի հետ ինչ-որ դեղ համաձայնության մի եկած են և այս մեկը գսեմ հատկապես, որ Սուրիո մեջ Հեզբոլլահի մեծ թիվով ուժեր կդեղափոխվին դեպի այլ շրջաններ, կհեռանան ճակատային մասերեն, գուցե նաև կվերադառնան դեպի Լիբանան, հստակ չէ, սակայն դեղաշարժ կա և այդ մեկը բնութագրում մնա։ Դե ինչ պիտի կատարվի այդ շրջաններում մեջ, որոնց մասին նշեցիր հարցումի մեջ, նշեմ, պետք է հիշեցնեմ, որ մեր ագնթիռներում, որ 6 կարևոր քաղաքներ այսօր կգտնվին այն ուժերուն դիրապետության տակ, որոնք ուղղակի օրենք կլսեն գանցան Անկարային, և Թուրքիո մեկի ավելի պաշտոնադարներ կսեն, բոլորը ի վերջո սուրիացիներ են, եկեք այս հարցը լուծենք, և ինչ որտեղ այս իսլամիստ շղարշով գործող զորա բաժինները ներգրավին Սուրիո բանակի մեջ, բավական բարդ պիտի լա, նույնիսկ Սուրիո մեջ կրնան աղմուկ բարձրացնել, սակայն մենք գիտենք, որ Սուրիո նման երկրի մբարակայն, երբ իշխանությունը գորոշե ինչ-որ կայլի երտալ, այդ հաշվառած կլա, որովհետև այսօր Սուրիան շատ բարդ վիճակի մեջ է, դնդեսապես շատ ձանր օրեր գաբրի և պետք ունի որևէ մեկնվող ձեռքի, բացի անշուշտ Ռուսաստանեն, որ վերջին շրջանին ինչպես ասի կթերանա, բոլոր առումներով կարծես միայն նավթի համար սուրիական ուժեր այնտեղ իրենց գործը կգադարեն, մնացած անվտանգության կոդիներում մեջ մեծ տերացում կա և ընկերություն կունենան այն թուրքական ուժերուն հետ, որոնք կհովանավորեն ահապեկչական զորամիավորումները Սուրիո բարակային։ Բայց Սիրիայի հետ բանակցություններ վարելը հիմա Էրդողանի այսքան շահերից է, հա, բխում։ Միանշանակ, որովհետև այնտեղ շատ կարևոր տրվածքը կա, որում մասին չխոսեցանք, այդ կխոսի 4 միլիոն սուրիացիներու մասին, որոնք պախստական կարգավիճակ ունին և անոնց համար ինչ որ լուծում է պետք, անոնց մեջ շատեր չեն ուզեր մեկնել, Էրդողան կարծես պատրաստ է, կամ նույնիսկ որոշները հպատակություն ունին և գրնան կվեարգել իրեն, այսպիսի նրբություններ կան, բայց
polor dart nu țava, aspes bat care a vorosat baron Erdogani, surio het lezu cât nelneiev naiev ait mega mici nortul cum mă bidi la me come, asadi e miscome, ir harazat sunni așharin het, asin ierbucnal, ierecnal islamen, paț Erdogan vorbes, aspes meț hagațo, bidi porțe gomere imi perelev ciumornac, iete sunni așharin het, Asad lezu cât ne hat gabe seudagan arapiohet, meng bidi desteng surio zarcațman norpulă, evaiz gicnajament urscale, vor meț hașfov, octagare vor. Ոչ միայն Սուրյո, նաև Թրացի երկիրներով նույնիսկ Լիբանանի. Իսկ այս հայտարությունը ուղեկցվում է նաև մամուլի հաղորդագրություններով արդեն տևական ժամանակ, որ թուրքական կողմը նոր ռազմական ցամաքային գործողություն է պլանավորում Սիրիայի տարածքում, այսինքն նպատակը չի լինելու, այսպես ասած, անվտանգության խողիտակ նոր տարածքներ օկուպացիա իրականացնել, այլ զուտ գործողությունը ուղղված է լինելու, ինչպես Թուրքիան է ասում, ահաբեկչական կազմակերպությունների, այո, քիչ առաջ նշեցի քյուրդերուն հարցը Nerga Pulin, este as ahapek chagan shirchaner vera miavorvin, aisinken Elbebe, Jarabluse, Mambige, Darper Urshierek Chorska Akner, este vera tarnan Surio Garavaragan, Ujeru Dirabedutian, aitel gamena Kurderu Harce, Pavagan Part Harce, Yerek Nunis Kurdagan, Zora Miavorman Kilhavor, Regavare, Zora Hramanadare, Mazlum Abdin, Haidar Aradze, vor America Minchev, Aisbah, Mezi Celekat, Sagan, Ovgahovana vor evahvan ore, iete, ais mias nuciuna, ais fiera mias nuciuna, haga, dar per hunavore, iev, kurdere stivazalan, gam pahumir, tal vor șat sava kingla, irenzamar, gam alinch vor gerb, kisa inkna garavarman, vijagim mechkoyanan, ais polore garevor en surio amar, e bashar aset, ais pulin, ais haga, iete cerkeceda, gabaove, surio, miasnutian, hohain, ampochaganutian, garevor ca apara, nușeci. Խոցելի է հյուսիսը 6 կարևոր շրջաններ, որոնք նավթով եւ բարենային հարցերով կարևոր ներգայություն են այդ երկրի կարևոր մասնիկն են գրնան վերադառնալ Սուրյո եւ նոր վիճակ ստեղծել։ Շնորհակալ եմ Սաքո Մեկնաբանց։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում իմ գործընկեր Սաքո Արեյանն է։